Հանուն հոր և որդվո և հոգվույն սրբո ամեն։ Երեք մեր եկեղեցին նշում էր 12 առաքյալների տոնը, հիշատակը։ Մենք հայ եկեղեցու տկար զավակներս ուրախ ենք, որ մեր եկեղեցում այցելել են երկու առաքյալները։ Մենք էլ մեղավոր մարդիկ ենք, որ դաժան ենք վարվել նրանց հետ, սպանել ենք նրանց։ Մենք միշտ ուրախանում ենք, որ առաքյալները Հայաստան են եկել, այդ ժամանակ Հայաստանը շատ կենտրոնական տեղ էր գրավում, այսօրվա Թուրքիայի, Կիլիկիայի, Հայաստանի արանքն էր, մեծ երկիր էր, և եկել են։ Լավ է, որ մեր եկեղեցին նրանց արյան վրա է հիմնվել, որտև եկեղեցին ընդհանրապես հիմնվում է Հիսուսի արյան վրա, բայց առաքյալներն էլ իրենց արյունը թափեցին, որպեսի մեր եկեղեցին հիմնեն, բայց մենք չմոռանանք, որ մենք դաժան մարդիկ էինք, կռապաշտ մարդիկ էինք և շատ դաժանորեն վարվեցինք ու սպանեցինք նրանց։ Ինչև է, Հիսուսը, երբ որ քայլում էր աշխարհում, այդ ժամանակ Հրեաստանում ընդունված էր, որպեսի մարդիկ, տարբեր մարդիկ, տարբեր տեսակի ուսուցիչները կամ ռաբիները աշակերտներ պահեին, և Հիսուսն էլ աշակերտներ ուներ։ Բայց մի օր էս աշակերտներին այլևս աշակերտ չանվանեց, հապա առաքյալներ։ Առաքյալներ նշանակում էր առաքված, հատուկ նպատակի համար ուղարկված։ Հիսուսը իր կյանքի մեջ անընդհատ հիշեցնում էր իր մահվան և հառության մասին։ Բայց առաքյալները տեսնելով մեռելների կենդանացնելը կամ ասենք հազարավոր մարդկանց, տղամարդկանց չհասված կանանց և երեխաներին կերակրելը և այլն, այս Հիսուսը այս բաներից դրդված աշակերտներն ասում են, չէ, ախո Հիսուսը չի մեռնի, անհնար է իրան սպանել։ Բայց Հիսուսը անընդհատ իր մահն էր պատմում։ Դուք հիշեք, որ մարդու որդին պիտի մատնվի, պիտի սպանեն և երրորդ օրը հառություն պիտի առնի։ Այս խոսակցությունները ոնց որ թե աշակերտները չկարողանային ընդունել, նրանք ընդունում և հավատում էին տիրոջը, որը հավիտենական Աստծո հայտնված որդին էր և իրենց հետ պիտի մնար հավիտյան։ Ինչև է, այս առաքյալները 12 հոգի էին, նրանցից մեկը Հիսուսին, գիտեք, մատնեց, ուրացավ, և աշխարհում ինչքան հետաքրքիր է, որ նամանավանդ քրիստոնեության մեջ ամենամեծ մեղքը համարվեց մատնության, դավաճանության մեղքը։ Բայց չնայած դրան, մինչև այսօր շատ քրիստոնյաներ իրենց մտերիմներին, սիրելիներին դավաճանում են, բամբասում են, ասեկոսներ են տարածում նրանց մասին և քայքայում են Քրիստոսի Սուրբ եկեղեցին։ Դժբախտաբար սրանք մեր կամքից անկախ տեղի ունեցող երևույթներ են։ Ինչ էր Քրիստոսի բուն նպատակը։ Այս առաքյալների կանչելու Քրիստոսի նպատակը սա էր, որ երբ որ ինքը գնա, Աստծո հոգին գա և սրանք իր գործը կատարեն այս աշխարհի մեջ, ավետարանը քարոզեն, հիվանդներին բժշկեն, մեղավորների մեղքերին թողություն տան և այլն։ Բայց ինչ կատարվեց։ Հիսուսը մեզ սովորեցնում էր, որ այդ մարդիկ, ովքեր դարձի են գալու և մկրտվելու, կազմելու են իր մարմինը, խորհրդապաշտական մարմինը, նրանք լինելու են Քրիստոսի մարմնի մի մասը։ Ինչ էր կատարվում,
մի քանի երբ որ Սուրբ Հոգին եկա, մի քանի բաներ եղան, բայց ամենանշանավոր դեպքը Անանիայի եւ Սափիրայի մահվան դեպքն էր։ Մարդիկ շատ ավելի մեծ մեղքեր էին գործել, քան Անանյան ու Սափիրան արեցին։ Սրանք իրանց ունեցածը ծախեցին, մի մասը պահեցին, իրանց գործն ասում է Պետրոսը, քո ագարակը նա ինչքան ուզեց ծախել ես, փողը քոնն է, ինչքան ուզում ես եկեղեցուն նվեր ես տալի, բայց սրանք ուրիշ մի բան էին անում։ Սրանք ուզում էին Հիսուսի եկեղեցին որպես կազմակերպություն տարբեր լիներ որպես մարմնից։ Ուրեմն Հիսուսի եկեղեցին կազմում էին վերստին ծնված Սուրբ Հոգիով կնքված հավատացյալները։ Անանիայի Սափիրայի մեղքը էր, որ սրանք ուզում էին, որ իրենք լինեն Հիսուսի եկեղեցու անդամ անունով, բայց ոնց որ այդ անունը անվանական մենակ լիներ, բուն էությունը չլներ, որովհետև պիտի կանգնեին ու եղբայրների քույրերի մոտ խոստովանեին, մենք հող ենք ունեցել, մի մասը պահել ենք, որը օրինավոր էր, բայց ուրիշ բան ենք քարոզել, ասել ենք դա մեր ամբողջ ունեցածն էր, այսինքն եկեղեցուն սուտ ասեցին, խաբեցին Քրիստոսի հոգուն։ Եվ այդ ժամանակ Աստված հարվածեց եւ նրանք մահացան։ Բայց հետագայում մենք կտեսնենք, որ շատ բարդ բաներ եղավ, որպեսզի կարողանամ միտքս բացատրել, ես ուզում եմ մի քանի բան պատմեմ ձեզ։ Այդ ժամանակ հրեաները գտնվում էին հռոմեական կայսրության մեջ, եվ ես կայսրության մեջ շատ փիլիսոփայական դպրոցներ կային։ Սրանք կյանքը, մահը, մտածողությունը, մարդու քայլերը բացատրում էին փիլիսոփայական դատողությունների, մտքերի, տեսությունների հիման վրա։ Բայց մի բարդույթ կար այս ամենի մեջ, առաքյալների մտածողության բարդույթը։ Սրանք մտածում էին, ոնց որ Քրիստոսը ավետարանը բերեց մեզ, հասցրեց, մենք էլ նույն ձևի կտարածենք ավետարանը, բարի լուրը, Քրիստոսի եկեղեցու կյանքը, օրհնյալ կյանքը։ Աշխարհում ճանաչելու մի քանի տեսակներ կան, օրինակ ես շոշափում եմ, մատս մտցնում եմ, տեսնում եմ, որ այս ամանը և մեջինը տարբեր են, ես սկսում եմ եզրակացություններ անել, սա գիտական մեթոդ է, երբ որ ես փորձերը վերցնում եմ, այդ փորձերի հիման վրա կազմակերպում եմ ինչ-որ տեսություն և ճանաչողությունս ընդլայնում եմ։ Ամբողջ աշխարհը այս մեթոդով ուզում էր նաև Աստծոն ճանաչի, օրինակ, եթե ես պարկածս տեղը, քնածս տեղը երազ եմ տեսել, երազումս սև մի հատ բան եմ տեսել, ինձ պետք է դժվար բան պատահի, սա քրիստոնեության հետ կապ չունեցող երազ ու մտահանգում է։ Եթե սրտիդ մեջ որոշ բանի համար անհանգստություն կա, Աստված կարող է այդ բանը դրել անհանգստությունը, որպեսզի դու անկեղծ սրտով աղոտ քանես և բուժվես։ Քրիստոսը մեզ հայտնեց Աստված ճանաչողության մի նոր մեթոդ, եղանակ, ձև, որը մենք անվանում ենք Աստված հայտնություն։ Ես, որպես ստեղծված մեկը, չեմ կարա Աստծուն ճանաչեմ, Աստված ինչքան ինձ հայտնի, ես այդքանը միայն կարող եմ ճանաչել։ Ես բանը շատ բարդ բան է, և ես Աստված հայտնությունը Քրիստոսով կատարյալ եղավ, այսինքն ամբողջական էր, և Պողոս առաքյալը ձևավորում էր Աստված հայտնության մեթոդը, ձևը, եղանակը, ասում է մեծ է Աստված պաշտության խորուրդը, գաղտնիքը, Աստված մարմնով հայտնվեց, այսինքն Աստված եկավ, ասեց դուք ուզում եք Աստծուն տեսնեք, հեսա ես եկել եմ,
Սա շատ բարդ մի վիճակ էր։ Առաքյալները ճիշտ նույն ձևով, ոնց որ իրենք ճանաչեցին Աստծո, կասկածողները շոշափեցին, թերահավատները ձեռք տվեցին, ովքեր ընդհանրապես հավատում էին Հիսուսի պատրաստած խորոված ձուկը կերան հարությունից հետո, որպեսի համոզվել, որ Քրիստոսի հարությունը մտային մի պրոցես չի, օբյեկտիվ նյութական իրողություն է։ Բայց առաքյալները բարդույթ տեսան այս մտածողության մեջ, ինչն էր նրանց բարդույթը։ Իրանք ինչ սովորել էին, քարոզմեին։ Մեկ էլ տեսան, մարդիկ հայտնվեցին, որ իրանց չսովորածը, չիմացածը կամ իրանց թվածը սկսեցին քարոզել։ Սրանք վախեցան։ Երբեք առաքյալների մտքով չէր անցնում, որպեսզի որևէ մեկը իրանցից Սուրբ Հոգի ունեցող որևէ մեկը ափրցփր և անպետք բաներ կխոսի, իրան մտքի մտածածը կխոսի, և դրա համար եկեղեցին որոշեց նոր կտակարանը, նոր ուխտը, Քրիստոսով մեզ հետ եղած ուխտը գրի առնել։ Եվ գիտեք, բավականին դժվարություններ առաջացան այդ ընտրելու, որ գրվածքներն են Աստվածաշնչային, խորիմաստ, Աստվածաշնչյան, և դրանք վերահաստատելու Սուրբ Հոգիի զորությամբ։ Այս բանը դրդեց Պողոսին, որպեսի իր կողքը եղող Լուկասին բժիշկի, որը շատ-շատ գրագետ էր, քան մնացածը, հորդորեց սրան գրել Լուկասի ավետարանը։ Պետրոս առաքյալն էլ հորդորեց Մարկոսին, որպեսի գրի Մարկոսի ավետարանը, ոթե լիքը ավետարաններ էին շրջում արդեն իրենց կենդանության ժամանակ, որոնք սուտի-սուտի բաներ էին խոսում։ Պես մի մասը ճիշտ էր, մի մասը սխալ, գիտեք ոնց են թույնը տալու։ Այս հին ժամանակները, մինչև 70 թվերը, ԿԳԲ-ի հիմնական գործը կամ հատուկ հետախուզությունների նայել, որ իմանան մարդը ինչ է շատ սիրում։ Օրինակ, եթե դու սուրճը շատ սիրում, թույնը սուրճի մեջ էին տեսնում։ Բայցիկը, էլի քո սիրած սուրճը նա, համը նույնը նա, դու կեր ու մեռի։ Եթե մեկը պաղպաղակ էր շատ սիրում, պաղպաղակի մեջ էին գցում տալի, որպես իր սիրած բանով մարդը կործանվի, սպանվի կամ չգիտեմ հիվանդանա և այլն։ Ուրեմն սա շատ կարևոր մի հարց էր եկեղեցու համար։ Եվ այս բանը եկեղեցին սկսեց ավանդությունը փոխանցել ոչ միայն բանավոր ձևով, այլ ավանդությունը սկսեցին փոխանցել նաև գրավոր։ Սա շատ կարևոր դեպք էր եկեղեցու պատմության մեջ։ Այս բանը անընդհատ ուզում եմ մենք հասկանանք։ Բարդույթը սկսեց Երուսաղեմից, երբ որ հավատացյալները քրիստոնյա դարձան, սրանք զարմացան, գնացել էին հավատացյալները, աղոթք էին արել, սրանք Սուրբ Հոգիով մկրտվել, կնքվել էին, քրիստոնյա են դարձել, բայց մի քանի մարդիկ եկան, սրանք սկսեցին ավետարան քարոզել, դուք դժոխք եք գնալու, եթե չթրպատվեք։ Առաքյալներին այս բանը հասավ, սրանք վատացան։ Այն մարդ ասին, ես ինչը, ով ինչ հասնի ասում եմ։ Եվ այսօր էլ մենք շատ զգուշ պիտի մնանք որևէ քրիստոնյայի որևէ բան ասելուց, արդյոք դա մեր եկեղեցու կամ առաքյալների նշած շրջանակի մեջ է մեր խոսքը, թե մենք ենք այդ բանը հնարում։ Կարդամ, լսեք, Գործ Կառաքելոս 15:24. Լսեցինք, որ մեր միջից դուրս գալով ոմանք ձեզ խռովեցին, խոսքերով ձեր հոգիները անհանգստացնելով, ասելով, որ պետք է թլպատվեք և օրենքը պահեք,
որոնց մենք այսպիսի պատվեր չտվեցինք։ Առաքյալները սենց ման չեն սովորացրել։ Մարդը գնացել իր կողմից այդ սովորեցրել։ Մեր եղբայրակցության Հայաստանի հիմնադիրը Ասատուն եղբայր Դարբինյանը մի դեպք էր պատմում։ Եղբայրներից մեկը վարք սրբոցը թուրքերեն ա գրել, գնացել են, իրանց համար կարդացել ա, ասել են եղբայր, ասել են, բայց այդ սրբի կյանքում այդ բանը չի եղել, այդ հայրենի մեջ չկա։ Ասեց եղբայր, այսքան մեծ գործ եմ անում, իմ կողմից էլ այդ եմ ես, յանի այդ սրբին լաղություն արել, մի քիչ էլ ինքն է ավելացրել, մենք շատ պետք է զգուշ մնանք, որ չլինի մեր կողմից բաներ ավելացնենք։ Սա շատ կարևոր բան էր։ Հլը տես էստեղ ինչ եղավ, եւ առաքյալները որոշեցին առաջին հավատու հանգանակը գրել։ Սրանք վախեցան, ասում են, եթե մենք Պետրոսի կենթանության ժամանակ տարածել են Պետրոսի ավետարան գրքույկը, որ հեչ Պետրոսի հետ կամ չունի։ Սմարթը վախեցել, այն մարդ ասման գոնե մերնելուցս հետո անել, յանի մարդիկ ինչ ձևի ասես մարդիկ կային, և ես մարդիկ համառությամբ կեղծ սուտ տարբեր ավետարան էին քարոզում, որը կարար խեղաթյուրեր մարդկանց։ Հիմա իրանք հայտարարություն են անում, որովհետև Սուրբ Հոգուն և մեզ հաճելի թված ձեզ վրա ավելի մեծ բեր չդնել, բացի այս կարևոր բաներից, հեռու մնալ կուրքերին մատուցված զոհից, արյունից, խեղտված բաներից և օրհնությունից։ Եթե այս բաներից ձեր անձերը պահեք, ճիշտ կանեք, ողջ լինեք։ Ինչ է օրհնությունը, իստե կարածով չես հասկանա։ Քրիստոնյան խեպը իրան հեռու պահի կորնոգությունից, ընդհանրապես այդ բանը պտի չանի, ինչ է ասում, ուրեմն այդ ժամանակ կրապաշտության տոների ժամանակ, մեծ այդ կուրքերի ժամանակ բաներ կային, այդ կրատանեկից շրջաններ կային, որտեղ հարուստների կնանիք բան ազատ անառակություն էին անում, որպես թե իրանց անձերը նվիրել են այդ կուրքին։ Այստեղ Պետրոս առաքյալը, հետագա Պողոս առաքյալը ասում է, այսպես բաներ չկա։ Ուրեմն մենք կարանք մի տեղ ապրենք, մի մշակույթում ապրենք, մի տարածաշրջանում, որտեղ շատ սովորական լինի այդ բաները։ Սա մենք պետք է մերժենք։ Կնոջս հետ նստած հեռուստացույց եմ նայում, անառակություն եմ նայում, պետք է մերժենք։ Մեր մշակույթը այսօր այդ բանը անում է։ Մենք պետք է մերժենք, պիտի ոչ ասենք այդ բաներին, ես հլը նայելուն եմ ասում։ Սա շատ կարևոր բան էր, և այս բանը առաքյալների աչքին հաճո երևաց, որպեսի գրավորը սկսել փոխանցել։ Այսօր այս մարդիկ, որ վեր են կացել կաթողիկոսը սենց, կաթողիկոսը նենց, ես մի հատ բան ասեցի, ասեցի, կներես էլի, օրինակ ես ձեռնադրված քահանա չեմ, սարկավակ չեմ, ես չեմ, այն չեմ, բայց ով է ինձ խանգարում, որպեսզի իմ եկեղեցում մարդկանց հրավիրեմ, ասեմ, եկեք եկեղեցի, այդ ձեր սուտի մուտի հավատքները մի կողմ թողեք։ Ուրեմն մի հատ դեպք էլ ասեմ, աղանդավորական դեպք, 1900 չեմ հիշում թիվը, 19-րդ տարի կեսերին առաջա գալի մի շարժում, որտեղ ասում են, օրենք, մորենք, պատվիրան, սաղ ստից բաներ են, հավատա Հիսուսին փրկվել ես, այսինքն ինչ ուզում ես արա, խափի, գողացի, սրան ինչ գիտես արա, այսինքն նոր կապիտալիստական այդ օրենքների համապատասխան մարդկանց, ասում են, նրանց սրտի ցանկությունների համեմատ պղծության մատնեցին։ Մենք շատ զգուշ մնանք այս ավետարանի պատգամները խեղաթյուրող մարդկանցից և ավետարանի ճշմարտություններով քայլելու մենք առաջ գնանք։ Սա մեր համար սրանք էական բաներ են։
Բայց ես ասում եմ, այսօր մի հետաքրքիր տեղ կարդամ առաքյալների մասին, թվոց չեմ ամդուք դենց անապատումով այղե, ես եղել եմ, այդքան է տարմար տեղ չի։ Իքիշ ծանր տեղ այլ եմ, ես Սուրբ Ստեփանոս, որ Գիլանլարով տեղ են, եմ ատե միակ տեղ կա, 200 մետրի չապ անապատով ես գրեմ, ավազ ասենց խորա, ոտը ծկմ մի քանի տասնյակ կիլոմետր ճանապարհ գնայինք, քրտինք ջուր էինք դառնում, խեղտում էր այդ չորշոքը և այլն, ասես ծանր, այնքան էլ հարմար մի հատ տեղ չէր։ Ես շատ հետաքրքիր բան է, երբ որ գնում էին, այդ տեղում եկան Եղիմ կոչված մի վայր, այդ Եղիմը հայտնի էր 12 մեծ աղբյուրներ էին բխում և 70 մեծ արմավենիք էր, արմավենիները շատ մեծ ծառեր են, հսկա ստվեր են կրծում, հարուրներով, հազարներով մի արմավենուտակ, եթե էստեղի գրածի մեծի նմանը, այդ մարդիկ կարան հանգստանան, 12 աղբյուրներն էլ փոքր բաներ չեն։ Այս աբարան, որ առաջ գնում էինք, ամենասիրելի տեղ այդ Սարի բրի Աստվածածին մատուկ կար, փոքր եկեղեցի էր, այդտեղ 40 աղբյուր էին ասում, ժորդը տեսան, այդտեղ շատ են եկեղեցի գնացողները, մի քանի բաներ արին, նախ եկեղեցին վառեցին, հետո պարիս տրեցին, ասին խմելու ջուրը կգան թշնամիները գտունավոր են, պակում բան էին անում և այլ։ Այսինքը, այստեղ այս 12 աղբյուրները Իսրայելի 12 ցեղերի կամ հետագայում եկեղեցուն սնող առաքելական ընկալման ճիշտ հավասարակշիռ փոխանցումն էր, ընդունելը ու փոխանցելը հավիտենական կյանքի համար։ Այս բանը մեզ շատ ոգևորող է, որ մենք այս ձևին լինենք։ Առաքյալներից բացի կային նաև առաքելական անձինք, օրինակ Բարնաբասը, օրինակ Դեմասը, օրինակ Շիղան, սրանք շատ մեծ մարդիկ էին, ահռելի եկեղեցիների հիմնադիրներ էին և սրանք առաքելական անձեր էին։ Եվ այս բանի ժամանակ այս մտքերի մեջ, երբ որ մարդիկ այս մտքերը ունեին, Պողոս առաքյալը մեզ շատ հետաքրքիր միատ ոչ անում, ուզում եմ հենց իրա գրածը կարդամ, Եփեսացից ու Վերձից։ Այսուհետև դուք օտար և պանդուղ չեք, այլ սրբերի հետ համակաղաքացիներ, Աստծո ընտանիքն եք, կառուցված առաքյալների ու մարգարեների հիմքի վրա, Հիսուս Քրիստոսը ինքը գլխավոր անկյունակարը լինելով։ Մենք ինչ-որ որդեգրված Աստծո զավակներն ենք, և այս որդեգրված Աստծո զավակները միաբանված են Քրիստոսի եկեղեցու մեջ, որի անկյունակրլուխը Քրիստոսն է։ Դրա մեջ կառույցը, այսինքն Հիսուսի մարմինը, միասին հարմարված աճում է, որ լինի Սուրբ տաճար տիրոջով։ Նրա մեջ դուք էլ միասին կառուցվում եք որպես Աստծո բնակարան հոգու միջոցով։ Մի հատ թե պատմեմ, մի քիչ դժվար է, բայց ներող է եկել, այդպես կարողա տղա չլինի։ Մի օր մի հատ տեղ էին տարել, բոլորը լեզու էին խոսում, ես մի հատ հարց տվեցի, ասի թարգմանիչ ունեք, ասում եմ մի հատ թարգմանիչ կա, բայց արտասահմանից է եկել, ասում չհասկացա, իդ քանիդ Աստված լեզուների պարգև է տվել, ոչ մի հատ թարգմանիչ չունեք, ես ապշեցի իրանց գաղափարի վրա, որ
թարգմանիչը պիտի դրսից լինի, որ կարողանա թարգմանը, իրանք չեն կարողանա։ Սա շատ լուրջ հարց է։ Մենք ոնցոր թե արհամարենք Աստծո Սուրբ Հոգին, որը Աստված է։ Ես այսօր շատ եմ ուզում, որ ծանոթանանք մի երևույթի հետ, եկեղեցու աճի երևույթի հետ։ Մի հատ հարց եմ ուզում եմ տամ, մի նեղացեք մենակ։ Դուք պատկերացնում եք, ինչ կլներ եղբայրակցության վիճակը, եթե 6-ը ամիսը մի հոգու մենք կարողանայինք դարձի բերել։ Սա գիտես հայերեն թարգմանեմ իմ ասածը։ Սա նշանակում էր, որ մի քանի տարում Հայաստանում բոլորը պիտի դարձի կացանեն։ Իս Սուրբ Հոգի ամեր մեջ, ես ինչ աստվածային զորություն է, որ մենք ոչ մեկին մի ամիս, երկու ամիս, 6 ամիս, մի տարի չենք կարող դարձի բերել։ Սա ուրիշ հոգի է, մենք շատ զգույշ մնանք, և ես կուզեմ այսօր ուշադիր քննենք եկեղեցու նախկին վիճակը, մեզնից ամեն մեկը տեսնի ինչն է իր պակասը, որպեսզի այդ պակասը խնդրի և Աստծո զորությունով լցվի։ Եվ որ Պողոսը դարձի եկավ, քրիստոնյա եկեղեցին ոնցոր շուրջ քաշեց, բոլորը վախեցան, նրան ուղարկողներն էլ վախեցան, այմ առ տասին էլի ուղարկեն քրիստոնյա բռնելու, որ քրիստոնյա դառնա, մեր մեջ մարդ չի մնա, և եկեղեցիները ազատ շուրջ քաշեցին։ Այն ժամանակ եկեղեցիները Հրեաստանում, Գալիլեայում և Սամարիայում խաղաղության մեջ էին, կառուցվում էին տիրոջ երկյուղով, Սուրբ Հոգու մխիթարությամբ քայլելով աճում։ Ուրեմն եկեղեցին 4 բան պիտի աներ։ Առաջինը եկեղեցի խաղաղություն ունեցավ։ Ես չգիտեմ, իմ անձնական կարծիքն է, ոչ մեկից չեմ լսել, կարող է սխալ լինի։ Օրինակ ես, որ կաթողիկոսի դեմ վերկացան խոսեցին, չէ՞։ Ինչ է, եկեղեցին բացում են, նոր եկեղեցին բացում, լեփլեցում մարդկանցով։ Սա նշանակում էր, որ հայ եկեղեցու մեջ արթնություն կա։ Սրանք այս արթնությանը նախանձով էս բան արին, Տերը մեզ բոլորիս ողորմի։ Ուրեմն առաջի բանը, որ ամեն հավատացյալ պիտի ունենա, խաղաղությունն է։ Խաղաղություն Աստծո հետ, խաղաղություն միմյանց հետ։ Եթե դուք Սուրբ Հոգիով լցված եք, կամ կնքված եք, կամ մկրտված եք, մեզնից ամեն մեկը պիտի մտածի, ես խաղաղություն ունեմ բոլորի հետ, թե ինչ լավություն անողների աչքերը ուզում եմ հանեմ։ Երկրորդ, ես եկեղեցին ասում եմ, շինություն էր ընդունում։ Քարոզը լավն է, լավը չի, եսի հարցի եմ մյուս կողմն է, Աստծո խոսքը ես լսում եմ, ես կերտվում եմ, շինվում եմ, ես դրա համապատասխան կյանքը շտկում եմ, սա կարևոր մի կետա մեր քրիստոնեական խաղաղությանը։ Հետո աճում էին։ Օրինակ, երբ որ մեր երեխեն ծնվել էր, թոռնիկը կամ երեխեքս էր, այդ ժամանակ ստիպում էին ամեն ամիս մենք տանենք պոլիկլինիկա քննության։ Հենց տեսնում էին աճը դադարելա, վախեցում էին, ասում էին, «Էս երեխեն չի աճում, երևի մի հիվանդություն ունի»։ Քրիստոնյան Քրիստոսով պետք է աճի։ Մենք այսօր մի հատ հարց ունենք քննելու, բոլորս ստեղ հավաքվածներս։ Մենք աճում ենք, թե նույնն ենք մնում։ Քրիստոնեության մեջ նույնը մնալ չկա, եթե չես աճում, ուրեմն նվազում ես։ Հետո ասում է, այս աճը անհնար է, եթե քրիստոնյայի սրտի մեջ Աստծո երկյուղը չկա։ Մեր սրտի մեջ կա այս երկյուղը, մենք բոլորս Աստծոց վախենում ենք, թե կվերկենանք ու ինչ գիտենք կասենք, ինչ կանենք մենք։ Մենք տգեղ բաներ ենք անում, եթե Աստծո երկյուղը մեր մեջ չկա։
Տերը Աստծո երկյուղով ընթանալու բոլորի շնորհ բարգևի։ Եվ հետո Սուրբ Հոգու մխիթարությամբ են աճում։ Սուրբ Հոգին սիրելիներ Աստվածը։ Մենք հավատանք, չհավատանք Սուրբ Հոգին Աստվածը։ Եվ այդ Սուրբ Հոգին մեզ ասում է. Դուք աշխարհի մեջ նեղություն եք ունենալու։ Բայց քաջասիրտ եղեք, Քրիստոսը աշխարհին հաղթեց։ Մենք պետք է քաջ սիրտ ունենանք։ Կանգնենք եւ ասենք. Փառք քեզ Տեր, որ դու աշխարհին հաղթեցիր։ Օգնի, օրհնի ու ողորմի մեզ։ Ամեն։ Եթե այսօրվա քարոզի հլարստեք։ Այսօրվա քարոզի մեջ մենք սխալ բաներ տեսանք, որ մենք անում ենք։ Ես շատ կուզեմ, որ մենք շտկվենք եւ Աստծո երկյուղով քայլենք։ Մեր քույրիկն է Պարսկաստանից եկած։ Մեկ մեզ շատ լավ դիմավորեցիք։ Մի բան ողջունի, բան չունես, ասա լսենք ուրախանամ։ Բրեմա ողջունում եմ բոլորին, շատ ուրախ եմ, որ ես ձեզ հետ մոտ եմ, շատ բարևներ եմ բերել Պարսկաստանից բոլորի համար։ Այսօր միանգամից ես եկա, բնութված չէ, բայց մի բան ունեմ ասելու, մեզ մոտ է, ինչպես իր պարամետրը ասաց, մեզ մոտ է այդ աճը մի քիչ քիչ է, և փորձում ենք համագործակցաբար ձեզ հետ միասին, ձեզ տանից սովորելով, մենք էլ աճենք մեր հավատքի մեջ, մեր եղբայրակությունը, որ փոքրիկ եղբայրակությունը, և կարող եմ ասեմ շատ երիտասարդ եղբայրակությունը, սովորելով ձեզանից կարողանանք մենք էլ աճենք, և մեր հավատքին էլ աճենք։ Անցնում եմ ասեմ շատ ուրախ եմ, որ բոլորի հետ եմ։ Շնորհակալ եմ։